Ողջույն սիրելի հայրենակիցներ։ Մեծ սիրով միասին շարունակում ենք ուսումնասիրել Դավթի հաղթանակի երգը, որ գրված է երկրորդ թագավորած գրքի 22-րդ գլխի մեջ։ Այսօր միասին նայելու ենք 7-րդ համարը։ Աստված իմ ժայռն է, և ես նրա մեջ եմ ապաստան գտնում։ Իմ վահանը և իմ փրկության եղջյուրը, իմ բարձր աշտարակն է ու իմ ապաստանը, իմ ազատիչը, դու ես անիրավությունից ազատում ինձ։ Դավիթը, այո, հրաշալի և զորավոր զինվոր է եղել, բայց նա իր ապավինությունը չի դնում իր ուժերի վրա, իր զենքի, իր կարողության վրա։ Այլ ուշադրություն դարձրեք, նա իր ապավինությունը դնում է լիովին տիրոջ վրա, ասելով, որ Տերն է, Աստված է, ժայռը նրա։ Ասելով, որ նա է իր վահանը, պաշտպանությունը, նա է իր փրկության եղջյուրը և բարձր աշտարակը։ Եկեք գիտակցենք, սիրելիներ, որ ամենակարող Աստծո դեմ ոչ ոք չի կարող գնալ։ Եվ եթե մենք փնտրում ենք ազգովի, ասում ենք, Տեր իմ, դու ես իմ վեմը, իմ բերդը, իմ վահանը, իմ փրկության եղջյուրը, իմ բարձր աշտարակը, այն ժամանակ մենք ստանալու ենք փրկություն սելներ։ Բոլորս մեկ հոգու պես ծունկ ծրենք ամենակարողի Աստծո առաջ, ամենակարողի առաջ ծունկ ծրենք, որը շուտով կուղարկի իր օգնությունը։ Մեր օգնությունը տիրոջից է, մեր ապավինությունը նրա վրա է, նա է մեր ժայռը, նա է մեր փրկությունը, նա է և ուրիշ ոչ ոք։ Փառք Աստծուն դրա համար։